չկան, արա։ Այդ կռունները կոխեք քամակներդ։ Կռուն չկա, կա հոգևոր դաշտ։ Իսկ հոգևորը կախված է տիեզերքի հետ, մատրիցայի հետ։ Այս տեր-տեր մեր տեր, այս գանդոնները, լսում եք, այդ կաթողիկոս կոչվածները, մնացած կռունական ալելույա մալելույա խաղացողները, սրանք բոլորն էլ տռասի գանդոններ են, որոնց միջոցով ազգերին, հա, ժողովուրդներին, քաղաքացիներին պահում են հնազանդության մեջ։ Այդ թվում նաև մուսռները, այդ համակարգ կոչվածներով, ահի, վախի, սարսափի, դատական համակարգերը, դրանք բոլորը ստեղծված են միմիայն բնակչությանը, ազգաբնակչությանը, քաղաքացիներին եւ այլ եւ այլն պահել ահ ու սարսափի մեջ։ Մի դեպքում Աստված սենց կանի, ինչ խեռիս Աստված, այ պիդռներ, արա։ Ինչ Աստված։ Տես բան չկա։ Մոռացեք, արա։ Էս գանդոնները, որ Աստվածը լիներ, առաջինը էս կրոնական պիդռներին տեղում կսատկացներ, որովհետև Աստծու անվան ներքո, Աստծու անվան ներքո թալանում են ձեզ, պղծում են ձեզ, վերահսկողություն սահմանում ձեր վրա, ահ ու սարսափ ներշնչում ձեզ։ Սրանք նույն գործակալներն են։ Էս Գարեգին կոչված տռասի գանդոնն էլ, այն Արամ կոչված տռասի գանդոնն էլ, լսում եք։ Ինչ խեռիս եկեղեցի։ Էս եկեղեցիները ինչի վրա են կառուցվել։ Մեր նախկին ավանդական սրբությունների վրա։ Սրանք բռնազավթել են մեր սրբությունները, մեր հոգևորը, կտրել են ձեզ ուղիղ տիեզերքի կապից։ Ինչ է նշանակում Հայր, Որդի, Սուրբ Հոգի։ Մտլավ, ուղեղներ, եթե հայրը կա, ասում ես Քրիստոսն ով է, ասում է Աստծու որդին է։ Բա ասում ես Աստծու անունը խի չես տալի։ Ասենց կրոնական գանդոնների հետ խոսելու։ Ասում ես Հայր, Որդի, Հայր, Որդի, չէ՞։ Սուրբ Հոգի, հա։ Ասում ես ով է Քրիստոս կոչվածի հերը։ Ասում է, նայում է մի դեպքում Եհովան։ Բա գանդոն, ասում եմ, Եհովան է, խի Եհովայի անունը չես տալիս, հա։ Որովհետև բացահայտվում է Յահվեն, ջհուդների Աստվածն է։ Սրանք ընդունել են եւ մեզ պարտադրել են 2 միլիոն մենակ հայ փրթել են այդ կրոնը պարտադրելու ժամանակահատվածում։ 9 միլիոն ու կես էլ Крещение Киевской Руси հայ են էլի փրթել Ռուսաստանի տարածքում, պարտադրելով ձեզ այդ կրոնական ստրկությունը, ստրկամտությունը։ Քրիստոսը ձեր չոբանն է։ Բա դուք ով եք ուրեմն։ Դուք էլ օղջարներ եք, գառներն եք, գառը մեծանում է, դառնում է օղջար։ Անասուններ, հերիք արա։ Հերիք է։ Հերիք է այսքան օղջարամետ եղրեք, էլի, սենց էությամբ, պահվածքով, գործողություն։ Ինչ խեռիս կռոն արա։ Կռոն չկա արա։ Այս գանդոնները մոմ վրա, ձեզ վրա մոմ ծախելով, սութի խաչ ձեզ մեռելին բերել են, սարքել են ձեզ Աստված։ Դրա համար մեռելային վիճակի մեջ եք հայտնվել։ Դրա համար են յա մեռած, յա թաղված, նույն երեխեքին տանում եք, զոհաբերում եք, ասում եք, օ Աստված, ինչ խեռիս Աստված, այ գանդոններ արա։ Ո՞րն է Աստվածը։ Աստվածը լիներ թույլ կտար, որ տանեիք ձեր երեխեքին, ձեր ձեռով տանեին զոհաբերեին արա։ Այ օղջարներ։